Նորդության, որպիսի գործի նյութերի պաշտպանության կողմը ծանոթանա։ Դրանից հետևություն, որ գործի նյութերը նոր են տրամադրվում պաշտպանության կողմին, ինչը օրենքի խախտում, չգիտեմ, համարել կարող ենք, թե չենք կարող, բայց առնվազն տարօրինակ է, որ աստորեն առավոտյան ձերբակալում են եւ գործի նյութերը նոր են պատրաստվում։ Այսինքն լավ պատրաստված չէին։ Այո, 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 այս դա մեկ, երկրորդը շատ երկար տևեց այդ տարօրինակ ձայնագրությունները, գիտեք, ես մտածում եմ, որ ցանկացածս կարող էր այդ ձայնագրության մեջ հայտնվել, որովհետև այնպիսի անհասկանալի բաների մասին էր խոսում, կարելի ինչ-որ փողոցում, անում, երթուղայինում ինչ-որ միկրոֆոն դնել, այդտեղի խոսակցությունները վերցնել և ասել հա, տեսեք, ես խոսակցություն։ Ոչ մի բանի մասին խոսակցություն էր, բացառությամբ մի դրվագի, որը ուղղակի կարծում եմ ցանկացած փաստաբանի եւ ցանկացած վստահորդի համար վիրավորական է, առնվազն վիրավորական է։ Երբ որ խոսվում է նրա մասին, որ փաստաբան ներգրավելը դիտվում է ինչ-որ խտրահարություն, ինչի մասին է խոսքը։ Այսինքն դիտվում է, տեսեք ինչ է, սա շատ նուրբ եւ կարեւոր բան է։ Այսինքն դիտվում է, որ փաստաբանները հանցագործ են, պոտենցիալ հանցագործ են, եւ փաստաբանը ներգրավելով վարույթի ինչ-որ գործողությանը մասնակցելով դուրս է գալու եւ անօրինական գործողությունները դրանից հետո կատարելու։ Դա անարգանք է քչական կոմիտեի կողմից փաստաբանության ինստիտուտի հասցեին։ Մենք բոլորս տեսնում ենք վերջի շրջանում ինչպիսի վերաբերմունքի առհասարակ դրսևորում։ Սա հերթական անարգանքն է փաստաբանության ինստիտուտի հասցեին։ Այն, ինչ որ քչական կոմիտեն 6-7 ժամ հետո, չգիտեմ, որտեղից ինչը կպցրեց, որ երթուղայինից ինչ որ ձայնագրություններ արեց, բերեց ինչ որ անհասկանալի ռելիզ արեց, ես 4 անգամ լսել եմ։ Թե բան հասկացա ամոթից։ Բացի այդ փաստաբանի հետ կապված դրվագից, որ ինչ որ մեկին ասում է, որ ինչ որ մեկը իրան ասել է, որ Աշոտյանը ասում է, որ փաստաբան որ ունենա լավ կլինի։ Հետո մի կարևոր բան եւս, տեսեք։ Մենք բոլորս, ավելի ճիշտ մեր հանրությունը պատրաստված է նրան, որ այսպիսի դատական նիստերը դրմփակեն։ Եթե քնչական կոմիտեն հավցնելու բան չունի, թող ինքը միջնորդի եւ դատական նիստը դրմբացնի։ Ես տեղեկացնեմ, որ հուլիսի 1-ից այս բոլոր դատական նիստերը կարող են անցկացվել դրմբաց։ Կարող են անցկացվել։ Դե թող քնչական կոմիտեն, դատախազությունը, չգիտեմ, մեղադրանքի կողմը այսպես ձևակերպի։ Թող միջնորդեն դրմբաց լինի, եթե ճակատները բաց է, թող հարության առջև ներկայացնեն իրենց ապացույցները։ Բայց ոչ թե ինչ որ անհասկանալի երթուղայինում պայմանական ասած ինչ որ ձայնարկություն, ինչ որ մարդիկ, չգիտես ինչի մասին են խոսում, այսպես խրող ձայնով են բացատրում է վկաները, գնան մասնակցեն փաստաբանները, այս անեն նրան։ Թող իրենց ապացույցները դրմված հրապարակային դատական նիստում ներկայացնեն։ 1.5 ժամ հենց նոր Աթանեսյանը, ինչպես նշեց, որ նիստը հետաձգվում է։ Այս 1.5 ժամվա ընթացքում վստահ եմ, որ սա լսելու են։ Դե եթե բան չունեք թաքցնելու, եթե ամեն ինչ լավ է, ամեն ինչ հստակ է ձեր համար, դրմբաց թող լինի։ Ինչն է ձեզ խանգարում։ Հրապարակայնությունը եւս մեկ թիրախ է այս իշխանությունների համար։ Ամեն ինչ անել ծածկադրված, եթե օրենքը այնպեսի պահանջ չի դնում, որը շրջանցել հնարավոր չէ։ Այն ժամանակ, երբ քրեական դատավարության օրենսդրույթը գրվում էր, ես մեղմ ասած տեղակ եմ այդ գործի ընթացքից։ Կարող եք նախագիծը տեսնել։ Նախագծի սկզբնական տարբերակում այս դատական նիստերն էլ էր որպես կանոն սահմանվում, որ պետք է դրմփակ լինի։ ԿՊ-ն փոխեց, ասես չէ, եկեք որպես կանոն դրմփակ թող լինի, բայց միջնորդությամբ կարող է դառնալ դրմբաց։ Ինչու՞, որովհետև այսպիսի դեպքերում նրանք հիմա ասում են, դե գիտեք ինչ, օրենքով նախատեսված չի, որ պետք է դրմբաց լինի։ Թող բացեն, մարդիկ գան, տեսնեն, թե ինչ է կատարվում։ Իմ պատկերացմամբ այստեղ դասագրքային քաղաքական հետապնդում է, այն ինչ որ քնչական կոմիտեն ներկայացնում է, ամենևին համոզիչ չէ, ամենևին համոզիչ չէ, եթե բան ունեն ասելու, թող դրմբաց դատական նիստով ասեն, այդ ժամանակ մենք մեր հետևությունները կանենք։ Այն ինչ որ ներկայացված է, ամենևին համոզիչ չէ, ակնհայտ է, որ շտապել են, հակառակ դեպքում մենք ունենայինք պրես ռելիզը ոչ թե 6 ժամ ուշացումով, այլ անմիջապես, հակառակ դեպքում նյութերը կտրամադրեինք քննիչին անմիջապես, այլ ոչ թե դատական նիստը բացելուց հետո, այսինքն քանի ժամ։ 6-7-8 ժամ ձերբակալումից հետո։ Տեսեք, սա տարբերվում է այն ձերբակալումներից, որոնց որ դուք սովոր եք, այսպես կոչված անմիջականորեն ցածր հասկացում։
Ինչով է տարբերվում։ Անմիջականորեն ցակած հասկացած ձերբակալությունները, որ ձերբակալությունների 90 եւ ավել տոկոսներն են։ Վարույթ չի իրականացվում։ Ոստիկանը, քաղաքացին, քննիչը ականատես է լինում պայմանական հարաբերական, այսպես պայմանական ասած, ենթադրյալ, ոչ թե պայմանական, ենթադրյալ հանցագործության դեպք։ Սկսվում է վարույթ եւ մինչեւ նախապատրաստվում թե ինչ է կատարվելու, ինչ չի կատարվելու, ժամանակ է գնում։ Այս դեպքում արդեն տարիներ շարունակ իդեպելի քաղաքական դրդապատճառներով հարուցված քրեական վարույթ կա։ Այսինքն, եթե դու գնում ես ձերբակալման, օրինակ, խափանման միջոցի պայմանը փոխելու նպատառումով, դու այդ ամեն ինչի պետք է արդեն պատրաստված լինես։ Առավել եւս, երբ խոսքը վերաբերում է, սա շատ կարեւոր է։ Ընդդիմադիր քաղաքական կուսակցության, ընդդիմադիր խորհրդարանական քաղաքական կուսակցության փոխնախագահին։ Այսինքն այն մարդուն, որը որ ընդդիմություն դասագրքային հասկացության ներկայացուցիչն է բոլոր վերսիաներով։ Այսինքն ինչ քնչական կոմիտեն թքած ունի ժողովրդավարական արժեքներին վրա։ Քնչական կոմիտեն պրոֆեսիոնալ չի գործում, իդե պրոֆեսիոնալիզմի մասին։ Միաթել ռելիզը կարդացեք։ Փորձեք մարդավարի, ասում է, անձամբ կամ ուրեմն միջնորդների միջոցով ազդել։ Հիմա անձամբ թե միջնորդների միջոցով։ Դե դուք էլ դեռ չեք կողնորոշվել։ Անձամբ կամ, ի՞նչ եք ասում, անձամբ կամ։ Իսկ ստացվում է, որ քնչական կոմիտեն կամ գրագիտության խնդիր ունի, կամ էլ ինքը չի կողնորոշվում։ Հիմա ի՞նչ է կախում Արմեն Աշոտյանի այսպես պարանոցից, ի՞նչ մեղադրանք է նկարում Նիկոլ Դավաճյան։ Նիկոլ Դավաճյան։ Նիկոլ Դավաճյան։